ամենասիրելի թեման թվի մաս գտնելն է։ Պատկերացնենք, օրինակ, 10-ի 1 երկրորդ մասը։ Նշանակում է 10-ը բազմապատկենք 1-ի, հավասար է 10, հետո 10-ը բաժանենք 2-ի, հավասար է 5։ Այդպիսով մենք հասկացանք, որ 10-ի 1 երկրորդ մասը հավասար է 5-ի։ Պատկերացնենք շրջանով։ Շրջանի 1 երկրորդ մասը նշանակում է, որ շրջանը բաժանում ենք երկու մասի և վերցնում ենք մի մասը։ Պատկերացնենք, որ այս շրջանը նշանակում է 10։ 10-ը բաժանում ենք երկու մասի, մի հատի մեջ 5 է, մյուսի մեջ էլ է 5, և վերցնում ենք մի հատը, որովհետև ստեղ կա գրած 1։ Ինչ է նշանակում 1 երկրորդ մասի 2-ը։ Նշանակում է, որ պետք է թիվը կամ ուրիշ ինչ-որ բան բաժանենք երկու մասի, իսկ մեկը նշանակում է, քանի մաս պետք է վերցնենք։ Stay tuned։